Բարև ձեզ։ Եթերում զրույց հոգևորականի հետ հաղորդաշարն է։ Ջենյուսը հանդես է գալիս նոր նախաձեռնությամբ։ Սկսում ենք հաղորդումների շարք, որտեղ կքննարկենք և կխոսենք ջավախքի հոգևոր կյանքի մասին։ Ես Արմենիկ Այվազյանն եմ։ Այսօր հաղորդում եք Վարեն ես։ Իմ զրուցակիցն է ջավախքի ընդհանուր առաջնորդական փոխանոթության ներքո գործող Մինոցմին Դայսուբ Սարգիս եկեղեցու և շրջանի հոգևոր հովիվ Տեր Արմաշ Քահանա Պողոսյանը։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Տեր Հայր, ինչպես պետք է հայ առաքելական եկեղեցու հետևորդները իրենց պահեն, հատկապես պահքի շրջան։ Ինչ է պահքը, ինչ խորհուրդ միայն իր մեջ։ Այս տարի դեպքում բարեկենդանով սկսում է մեծ պահքը, այս տարի փետրվարի 27-ից սկսեց։ Պահքի շրջանը դա ապաշխարության շրջան է։ Մեր հայրերի կողմից մծվել է եկեղեցի, դա պահքը գալիս է հենց ի սկզբանե Աստված, երբ որ ստեղծեց մարդուն, դրախտում դրեց այդ պահքի կանոնը, որտեղ նախամարդիկ պիտի բոլոր ծառերի պտղից ուտեին, բացի կենաց և բարու գիտության ծառից։ Սա արդեն չափավորություն դրվեց մարդկանց դիմաց, որ բոլորից կարող եք ուտել բացի սրանից։ Բայց պահքի երկու ձև կա՝ հոգևոր և կա մարմնավոր։ Հոգևորը, որ մեղքերից հեռու մնանը, որ ամենակարևորն է։ Երկրորդը արդեն ուտելիքների մեջ խտրականություն դնելն է։ Նպատակը ապաշխարությունն է, մաքրման շրջանն է։ Եվ այս ապաշխարության շրջանը մեծ պահքը տևում է 48 օր։ Ինքը մինչև զատիկ։ Եվ վերջի շաբաթը կոչվում է ավագ շաբաթ։ Մեր եկեղեցու հետևորդներից շատերը չէ, որ պահում են պահ, բայց կան հավատացյալներ, որ մեծ սիրով այս գոնը, այս մեծ պահքը պահում են, այս զատկական պահքը և այս ապաշխարության ընթացքը մասնակցում են նաև պատարակներին, մասնակցում են ժամերգություններին և մասնակցում են եկեղեցական արարողություններին։ Եկեղեցական արարողությունները հագեցած է վերջին շաբաթը, որ կոչվում է ավագ շաբաթ։ Սկսած ծաղկազարդից դա արդեն ավագ շաբաթ է։ Եվ մեր ժողովուրդը ցավոք ջավախքում այդքան էլ շատ չէ, որ պահքը պահում են։ Նորից եմ կարևորությունը ընդնում, որ պահքն ու դիետան դա տարբեր բան է։ Պահքի շրջանում պետք է ուտեն բուսական, տկարացնելով մարմինը։ Ինչու են տկարացնում մարմինը, որովհետև մեր հայրերը այդ կանոնը, որ մտցրել են եկեղեցու մեջ, որպեսզի երբ որ մարդիկ սկսում են ուտելիքներ ուտել յուղոտ և նրանց ցանկական աշխարհն էլ է մեծանում։ Եվ նաև դա այդպես մեղքերի հանդեպ իրենց զսպվածությունը նաև այսպես են պայքար տանում դրա դեմ։ Բայց եթե երկրորդը հոգևոր պահքը չպահենք, իմաստ չի ունենում առաջին ուտելիքները, նա օգնում է նրան։ Իսկ հոգևոր պահքը որն է, որ մեղքերից հեռու մնանք։ Եթե մեղքերից հեռու չմնանք, միայն ուտելիքով պահենք, սա իզուր է։ Իսկ դա ջավախքում ոնց են պահում, դա արդեն երևում է, որ ունենք հիմնական կորիզը եկեղեցու հավատացյալների։ Ամեն տարի ճիշտ է, տարեց տարի ավելանում է այդ թիվը, բայց հիմնականում այդ թիվն է, որ պահում են հիմնական մեր եկեղեցու հավատացյալները, հենց սա է կորիզը։ Չեմ ասում մնացածը հավատացյալներ չեն, ուղղակի իրենք փորձում են իրենց հավատքը իրենց պատկերացրած ձևերով դրսևորեն, որը սխալ է։ Այսօր աղանդավորը ինչով է տարբերվում մեր եկեղեցու հետևորդից, որ նրանք էլ ոնց ուզում են, այնպես էլ պաշտում են։ Բայց այդպես չի, հստակ մեր հայրերը կանոն են դրել և ունենք երեք պահքի տեսակ՝ օրապահք, շաբաթապահք և մեծ պահքեր ունենք, և տարվա կեսը համարվում է պահոց օրեր, կեսը ուտիք։ Չպիտի պահպահեն մարդկանց իցույց, որ տեսեք, ես պահք եմ պահում բարձրաձայնել, ո՜, ես չեմ ուտում սա, որովհետև ես պահք եմ իրեն առանձնացնել, սա արդեն հպարտություն է։ Զուսպ, հանգիստ, ամենակարևորը, որ չափավորության մեջ զգալով, խոնարհություն ցուցաբերելով,
աղոթական կյանքով ապրելով, հոգևոր գրքեր կարդալով եւ այդ ամեն դրսևորման մեջ կարողանում է մարդը դուրս գալ այդ ապաշխարության շրջանում եւ Քրիստոսի արության տոնը պարզ սրտով, մաքուր սրտով դիմավորել։ Սա է շատ կարևոր։ Տեր հայր, Պահքի շրջանում ի՞նչ ընդգծված վատարարքներ կան, որ լավ է չանել դրանք։ Ես չէի ասի վատ արարքներ, ես կարայի ասի իրենք չիմանալով անում են բաներ, որ չի կարելի անել։ Եվ հենց այդ մեկը Պահքի շրջան, որ շատ ընդունված է, մատաղ են անում, որ չի կարելիս այդ ընթացքում, քանի որ ապաշխարության շրջանը և մի մսեղեն ուտեն չի կարելի, իրենք դառնում են գայթակղություն։ Եվ այդ ընթացքում չի կարելի անել։ Առաջ մեծ Պահքի շրջանում նույնիսկ պսակներ չէին կատարում։ Վազգեն Վիապարի օրոք այդ օրենքը փոխվեց միայն ավագ շաբաթ։ Պիտի հորդորեն, որ ջարվախցիներ գոնե այդ ավագ շաբաթվա ընթացքում ծաղկազարդից մինչև զատիկ որևէ ուրախ արարողություններ չանեն, որտեղ Քրիստոսի չարչարանքների շաբաթն է։ Եվ եկեղեցին, քանի որ ծիսական առումով շատ հագեցած այդ օրերին, եւ որևէ պսակի օրհնություն, որևէ մկրտության արարողություն որոշ հարցերում կարող է բացառություն լինել, ասենք, եթե մարդիկ ծանր վիճակում են կամ մի խոսքով բացառության կարգը այդտեղ գործում է, բայց ուրախ արարողություն չի հորդորում, որ անեն։ Առաջ Պահքի շրջանում պսակ չեն արել, քանի որ մեր ժողովուրդը պիտի խնջույքներ անեն և միևնույն է իրենք պիտի այդ արարողություններ անեն, գոնե մտածեցին զույգերը եկեղեցում օրհնվեն։ Տեսեք ինչ է, Պահքի շրջանը կարծես դուրս եկավ և մայիս ամիսը մտավ, որ մայիս ամիսը միշտ զատկից հետո են գնում, ընկնում ես գրեթե միշտ, ընկնում ես 40 օր, որ ասաց ես շրջանում, որ միշտ կարելի է մատաղանել և ուրախություններ նշել, դա փոխվեց մյուսով, որ հակառակ է, մայիսին ոչինչ չեն անում, Պահքի շրջանում անում են, բայց այդ մեծ Պահքի շրջանը պիտի հորդորենք զուսպ լինեն, այն զատկից հետո պիտի հորդորենք, որ իրենց ուրախությունները, պսակները, տնորդնեկները, մկրտությունները, ուրախությունները այդ շրջանում շատ եկեղեցու կողմից շատ ընդունված շրջանը և հորդորում է, որ այս շրջանում կատարենք դրա։ Մատաղներն են գծված, պիտի ասեմ, որ երբ որ իրենց ասում, որ այս շրջանում չկա, իրենք տխրում են, որ ինչու այս շրջանում չկա, և մտածում են, ոչինչ, մենք թողանենք, թող չի կարի, բա ում համարենք անում։ Չէ, որ այդ ապաշխարության շրջան, մենք գիտեք ոնց է, ամենակարևորը մեր եկեղեցու հետևորդների համար իր կամքը, ոչ թե թելադրի եկեղեցուն, այլ Աստծու կամքի համաձայն ապրելը։ Իսկ մեր հայրերը այդ կանոնները կարգել են մեր եկեղեցուն, որ մեր եկեղեցու հավատացյալները հստակ կանոնավորված ապրեն։ Տեսեք, բանակով ոնց է, երբ որ շարքով քայլում են զինվորները, դա եթե մտածում ես մարտավարական այդ առաջադրանքներ կատարելու համար, կարևոր չեն, չէ, ինչպես քայլեն, շիտակ քայլեն, բայց բանակում օրենք կա, և հնազանդության օրենքը, որ զինվորը իր հնազանդության դրսևորումը ցույց է տալ այդ հրամաններ կատարելով, բայց այստեղ հրամանները մենք չենք կատարում, այստեղ ուղղակի Աստծո կամքը գիտենք և փորձում ենք Աստծո կամքի համաձայն ապրել։ Եվ ոչ թե մենք ինքներս, զինվորը չի կարող իր հրամանատարին ասել, դու ես հրամանը մի տուր, դու ես պես արա, չէ, այլ խոնարհությամբ ընդունում է հրամանները և այն կատարում։ Եթե մենք եկեղեցու հավատացյալ ենք, եկեղեցու հետևորդ ենք, և իմանում ենք, թե ոնց պիտի յուրաքանչյուր հավատացյալ իրեն դրսևորի, դառնում ենք մեծ սիրով։ Աստված տվել է մարդուն ազատ կամքը, այդ կամքի դրսևորում, թե գնա իրեն, կսիրի իրեն, թե չի սիրի։ Բայց երբ որ գիտենք Աստծո կամքը որն է, եթե հավատում ենք դրան, ու փորձում ենք այդ կամքի համաձայն ապրել։ Ու հենց այս Պահքի շրջանում ամենակարևորը մասնակցություններն է։
եկեղեցու առարողությունների եւ աղոթքների, որ միասնական աղոթներ են կան, գոնե պատարակներին մասնակցեն, գոնե սուրբ գիրք կարդան, գոնե հայրերի խորհուրդները կարդան եւ գալիս է աստվածային հայտնություն, նրանց իրենց միտքը բացվում է, բացվում է եւ կարողանում են հոգեւոր աչքերով տեսնել որն է ճշմարտությունը ու խոնարհությամբ ընդունում են աստծո կամքը, աստվածածինն է, խոնարհությամբ ընդունես աստծո կամքը եւ ծանես աստվածորդուն։ Իր ամենամեծ առաքինությունը այս մեկն է, հենց այդ խոնարհությունը, որ դրսևորեց աստվածածին եւ յուրաքանչյուր հավատացյալ եկեղեցու հետևորդ պիտի հենց այդ կամքի աստծո կամքի համաձայն խոնարհություն դրսևորի։ Տեր հայր, գրեթե երկու տասնյակ դուք ջավախքում եք ծառայում, այ այն սկզբնական շրջանը համեմատելով ներկայիս շրջանի հետ, այ հավատացյալները դեպի եկեղեցի ինչքանով է նրանց հոսքը ավելացել, հատկապես պահքի շրջանում տարբերություն կա, որ ասեմ, այն որ շատ է եւ գոհացնում է, չէ, կա տարբերություն, հիմնականն է ասեմ, որ դրա արդյունքը նաեւ տասը մեր կենտրոնի երեխաները, մեր միջոցառումները, հոգեոր տեսեք, 10 գործով եկեղեցի կա, ակտիվությունը կա նաեւ գյուղերում։ Ջավակեն ժողովուրդը ունեն հավատք, երկուսն ունեն, ուղղակի չգիտեն իրենց հավատքը ոնց դրսևորեն, որ ճիշտ երևա։ Եվ սա է, իրենք շփումը, իմացությունն է, շատերը չգիտեն, եթե վերցնենք, բազմաթիվ մկրտություններ են կատարել, ուայս, իբրև կանոն բոլորին հարց եմ տալիս, թե սուրբ գիրք կարդացել եք, թե չէ, երբ որ չափազ մեծ մարդիկ են լինում, մեծ մասը սուրբ գիրք չի կարդացել, հոգևոր թեմաներով չգիտեն, դրա համար էլ հեշտությամբ խաբում են։ Գիտեք ինչ, 10 գործող եկեղեցի, 1 հոգևորական, մաքսիմում ինչքան էլ ուզում ես ծառայությունդ բեր, միևնույնն է, չես կարողանում հասցնել, չես կարողանում բոլորի հետ անհատ զրույց ունենալ, բոլորի հետ մտերիմ զրույց ունենալ, պատարակի ժամանակ խոսում ես իբրև քարոզ ինչ-որ մի բանի, մի հատվածի, մի տոնի կամ մի արարողության մասին, չես կարողանում բովանդակ ինչ-որ գիտելիքներ տալ, կսկտուր բաներ դիտեն, իրենք էլ իրենց ներսում պիտի փորձեն դա բացահայտել։ Գիտեք ոնց, այսպես բոլորը աշակերտի պես նստում են դասարանում, որ դասատուն, երբ որ դաս է տալիս, մենք ոչինչ չենք ուզում անել, դու ոնց ուզում ես, մեզ սովորեցրու։ Այս վիճակն է, իրենց կանքն էլ պիտի լինի դեպի այդ ամեն ինչի իմանալու, եւ դա նստել ասել, որ տերայրը պիտի անի, պիտի սա, մենք էլ իբրև ես եկեղեցու հետևորդներ, մենք էլ պարտավորվածություն ունենք մեր եկեղեցու եւ մեր հավատքի հանդեպ, եւ այդ դրսևորումը պիտի ցույց տա, հավատքը հենց ասելով չէ, այլ հենց այդ դրսևորման մեջ է երևում հավատքը նրանց, երբ որ այդ դրսևորման մեջ կարողանում է միաժեք երևալ, նաև հավատքը նրանց զորացնում է եւ իմաստությունը տալիս, որ այս կյանքում ճիշտ վարվեն։ Տեր հայր, ամբողջացնելով մեր այսօրվա զրույցը, ինչպես կավարտեք։ Նախ առաջին մեկ հոգևորական քիչ է այս տարածքի համար, եւ այդ հոգևոր առումով շատ անելիքներ ունենք, երբ որ մենք մեր անելիքներ անենք, սկսենք այդ տեղից, որ ամեն գյուղում պատարակ մատուցվի, ամեն գյուղում ավետարան ընթերցվի, խորհուրդ մեր ընթերցվի եւ հայրերի բացատրություններ ընթերցվի, միգուցե այն ժամանակ, որ կարողանանք արդեն ասել, որ մենք մեր պարտականությունը կատարում ենք լիարժեք ու չի ստացվում, մարդիկ չեն ուզում, բայց քանի որ դրա մեջ դեռ շատ անելիքներ կան եւ մարդիկ կարոտ են, չգիտեն, ուզում են իմանան, ու մեր հնարավորություններն էլ, հոգևոր հնարավորությունները չի ներում, շատ էլ որ ցանկանում ես ինչ-որ բաներ անել, դա լինում են այս պահին կսկտուր ու ասել, որ ժողովուրդը մեղավոր է, սխալ է, սա չի կարելի այդպես,
որովհետև մենք ինքներս էլ գիտենք իբրև հոգևոր կառույց, հոգևոր հովիվ գիտենք, որ շատ մեր կողմից է անելիքներ կան։ Այո, երբ որ անում ենք ինչ-որ հնարավոր է, Աստված տալիս է ավելին, ավելի շատ ենք ստանում։ Կարևորը չծուլանանք ու փորձել անել այն ինչ-որ հնարավորը։ Կամաց-կամաց դա իրենց մեջ հոգևոր կյանքը արտանում է։ Կամաց-կամաց հոգևոր այդ վարակը սկսում է տարածվել։ Շատերն են սկսում պահքի շրջանում պահ պահել, փորձել ծանոթանալ Սուրբ Գրքի և հոգևոր խրատների ու զրույցների մեջ նախշվել։ Ու իրենք էլ պիտի այդ հոգևոր դաշտը ստեղծել, իրենք էլ պիտի քայլեն, որ հոգևորականը շնորի մեջ մնա։ Այսինքն այդ հոգևոր դաշտը տեսեք, միայն եկեղեցիները նորոգելով հոգևոր դաշտ չի ստեղծվում, այլ երբ որ գնում ես գյուղերը պատարակ անում, երբ որ ուրիշ է ամբողջ գոնե կեսը կամ ինչ-որ մասը գյուղի գալիս է, մասնակցում է, դու պարտավորված ես զգում մեկ անգամ ևս գնալ նույն գյուղ, բայց երբ որ գնում ես այդ աշխարհի խնդիրները մարդկանց խեղտած ու չեն մասնակցում, դե այստեղ ձմեռը ցուրտ է, եկեղեցիներն են ցուրտ, պատարակ չի ունեմ ամառնել, մարդիկ դաշտը մեղադրել նրանց, չի կարելի, այն մտածեն մենք էլ ոնց անենք, որ գոնե հնարավորին շատ արդյունք ստանանք, այն ինչ որ կա, դա չի գոհացնում։ Ձեր խոսքում նշեցիք, դեր հայր բոլորս անելիք ունենք այս առումով։ Այո, բոլորը ունեն, որովհետև իբրև էր եկեղեցու հետևորդ, իրենք մենակ ստանալիք չունեն, այլ իբրև այդ եկեղեցու զինվոր պիտի պատրաստական լինեն, այդ եկեղեցու զինվորը դառնալու, մենակ խոսքով չի, այլ գործով։ Շնորհակալություն դեր հայր։ Ավարտվեց զրույց հոգևորականի հետ հաղորդաշարի Անդրանիկ թողարկումը։